95 տարի առաջ, 1918 թվականին, Հայաստանի պետականության վերականգնմանը զուգահեռ ստեղծվեց ներքին գործերի նախարարությունը, որի իրավահաջորդ ժառանգորդն է այսօրվա ոստիկանությունը։ Մեր առաջին հանրապետության ու փաստորեն մեր ոստիկանության հասակակից վետերանի մասին է պատմում հաջորդ տեսանյութը։ Միլիցիայի պահեստի կապիտան Շուշի Գրիգորյանը 95 տարեկան է, իր հարազատ համակարգի հասակակիցը։ 4 տասնամյակ առաջ հրաժեշտ տված համազգեստի մեջ հպարտ, ինքնավստահ, աշխարհին ու շրջապատողներին իր կենսափիլիսոփայությամբ խորքերից նայող տատիկ է։ Միլիցիայի կապիտան Շուշի Գրիգորյանի կենսագրությունն անփոփոխ անձնական գործը դասագրքի է նման, անցյալի շունչ կա, բնութագրումներն անգամ ժամանակաշրջան են բնորոշում։ «Տատ, ես ծնվեցի, դու ծերացար», ասում է 4-ամյա Կարենը։ Տատուցոր տարբեր աշխարհներ են, հավերժ սկիզբ ու ընթացք ունեն իրենց մեջ։ Ծնվել է 1918 թվականին, հորմահից 3 ամիս անց։ 6 երեխաներին մեծացնելու հոգսն ուսած մայրը անգրագետ, բայց ուսման հարկն իմացող կին էր։ Եվ խելացիությամբ ու համարձակությամբ առանձնացող Շուշիկը ստանում է բարձրագույն մանկավարժական կրթություն։ Մանկավարժությունը երիտասարդ աղջկա տարերքն էր, սակայն շուտով նրան հրավիրում են կուսակցական աշխատանքի։ Ակտիվ համարձակ, պարտաճանաչ և հայրենասեր։ 1941 թվականին ռազմաճակատ մեկնելու դիմում է տալիս, ինչպես կարող էր հանգիստ նստել, երբ պատերազմ էր, երբ հայրենիքը վտանգի մեջ էր։ Զորակոչվում է 1942 թվականին, զինվորի համազգեստին հրաժեշտ է տալիս պատերազմի ավարտից հետո միայն։ Միլիցիայի կապիտան Շուշի Գրիգորյանը կյանքի հարուստ էջերն ամփոփել է իր ստեղծագործություններում ու հիմա սրտի թրթիրով թերթում է բանաստեղծությունների թետրը։ Մարգարտաշար ձեռագրով տողերում նրա ապրած ժամանակի շունչն է։ Ցանկանում եմ քեզ երկար կյանք, խաղաղ օրեր, սիրո բերկրանք, ապրես անհոգ, քաղցր բալիկ, ապագա լինի երջանիկ։ Շուշիկ տատի կյանքում լավագույն հիշողությունները նաև ներքին գործերի համակարգի հետ են կապված։ Մի օր նրան կանչում են Կենտկոմ և ասում, «Քեզ ուղարկում ենք ներքին գործերի նախարարություն»։ Որպես ավագ տեսուչ աշխատանքի է անցնում կանանց գաղութում, հետո մանկական սենյակում։ «Ես շատ եմ սիրել իմ աշխատանքը, միլիցիայում ծառայելը պատիվ է եղել ինձ համար, բոլորը տղամարդիկ էին, ես միակ կինն էի, գործընկեր էի, ընկեր, քույր»,» հիշում է հուզվում։ 95 տարի երկար ու ձիգ ճանապարհ, դժվարությունների, փորձությունների հաղթահարում, ձեռքբերումներ, հպարտություն, ճիշտ որպես համակարգի հարազատ զավակ։ Նրա ներկայությամբ առարկայական է դառնում այն ճշմարտությունը, որ ամենամեծ արժեքը կյանքն է, տիեզերքի հավերժության մեջ մահկանացուներին տրված կարճատև ընթացքը։ Ուստի նորից դառնանք 95-ամյա կապիտանի պատգամին։ «Էլ ինչ է պետք այս տարիքում, պատիվ, հարգանք չեմ դժգոհում, եթե այսպես շարունակվի, արժե ապրել 100 տարի»։